ես, քանի որ մոտեցել են իմ երազանքին, ամեն վարկյան հաշվում ու սպասում է հոգիս, թե երբ իրտի ճերմակ շորով բարի գեղից կուհիս, առավոտից գիշեր մեր սիրոտոն է սա, սիրում եմ կեզ մեր հարսը պեսին միայն սեր, ուրախություն, երջանկություն, աշխարի ամենալավ գեղեցիկ բաները ձեզ։ Դու երազիս եկար լույսի շողով, այսօրից է տես դու հարսի քողով։ Դու գիար արժանի եք, աստված ձերետ լինի, միշտ հարկանքով և սիրով։ Ապրես կավոր ջան։ Էհ, ապրի կավորը։ Հասկացա իրար համար են ստեղծված բարի նշանակությունը։ Այսքան ժամանակ տեսել էի զույգ է, բայց սենց որ իրար համար եք, չէի տեսել։ Ու ես որ վստահ եմ, որ դուք երջանիկ եք ելնելու, հետ հաստատ։ Մեծ աշխարին դարձնելու երկրական, ոչ է համեշատ։ Օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս է Սուրբ Եղիցի անունքո, եկես Թե արքայությունքո, Եղիցին կամքո, որպես երկինս և երկրի։ Ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած, և մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Свою, и по ней иду по земле, города менял и страну, но всегда был верен себе. Я нашел
посылает жизнь для всех нас, женщину, друзей и детей. Кто со мною рядом сейчас, мне дороже сотни людей. Каждой своей капли крови встану я за честь и свой долг. Все святое в счастье семьи, смысл нашей жизни веселем. Кто со мной, тот родной, кто не смог, Бог с тобой. Со мной тот родной.